Այսօր այֆի հյուրն է, պահանջում ենք բաժել հարցնակարում տեղի ունեցած միջադեպի բոլոր մեղավորների նախաձեռնության անդամ Դավիթ Սանասարյանը, որը այսօրերին մասնակցել է Վահե Ավետյանի հիշատակին նվիրված բոլոր միջոցառումներին. Պարոն Սանասարյան, ինչ է կարծում, ինչն է պատճառը, որ Ռուբեն Հայրապետյանը հրաժարվեց իր մանդատից, սա ինչի արդյունքն է? Նախ ես վստահ եմ, որ սա բարիկամքի դրսևորում չէ, ոչ էլ պատասխանեմ հարցին, սա մեր քաղաքացիների ճնշման արդյունքն է, հա, և փորձում են ցույց տալ, որ սրանով Ռուբեն Հայրապետյանը, բայց նախ եւ առաջ Սերժ Սարգսյանը բարիկամք դրսևորեցին, ցույց տվեցին կադրերը, թե ինչպես է նախագահականից դուրս գալիս ու ասում, ես քիչ հետո հայտարարությամբ հանդես կգամ, սա փորձեցին սրանով ցույց տալ, փորձեցին սրանով կանխել բողոքի այս ալիքները, բայց կարծում եմ նրանց մոտ չի հաջողվելու։ Սա հասարակ բեմադրություն էր, որը չի ընդունվում քաղաքացիների, կոնկրետ պահանջատեր քաղաքացիների կողմից, ովքեր որ կանգնած են և շատ հստակ, շատ կոնկրետ նպատակ են դրել իրենց առջև։ Եվ պահանջը, մեր պահանջը պահանջները մի քանիսն էին, սա պահանջներից մեկն էր, որը որ գլխավորը չէր։ Սա ինչպես հաջորդ պահանջները, հաջորդ պահանջները Ռուբեն Հայրապետյանին ներգրավել որպես կասկածյալ քրեական գործում, շատ հստակ մենք հիմնավորումներ ունենք, քանի որ ներգրաված են եղել տեսողների մեջ ներգրավել գլխավոր դերում են եղել նրա թիկնազորի անդամները, և սա կոնկրետ կապ ունի նրա հետ, և կարծում ենք մենք, որ և ոստիկանության բարձրաստիճան պաշտոնյաները, որոնք որ սկզբից ասում էին Ռուբեն Հայրապետյանը կապ չունի նրա թիկնազորից չեն եղել, մենք բոլորս ցույց տվեցինք, որ այո, կա, կան թիկնազորի անդամներ, Ներսես Նազարյանը ինքը նույնպես խոստովանեց, որ իրականում կան թիկնազորի անդամներ, և ձեր նախաձեռնության անդամներից մեկը այսօր նման հայտարարություն է արել, որ ունեն տեղեկություններ, որ այդ պահին Ռուբեն Հայրապետյանը եղել է դեպքի վայրում։ Ինչ կասեք այս մասին։ Սրանք տեղեկություններ են, սրանք հստակ ինֆորմացիա չեն, սրանք տեղեկություններ, որ կարող ենք ենթադրություններ անել, եթե իր թիկնազորի անդամները գտնվում են հարցնակարում, որը որ Ռուբեն Հայրապետյան ասեց իր սեփականությունը չէ, իր ընտանիքի սեփականությունն է, այդ պարագայում ինչ գործ ունեին իր թիկնազորի անդամները և ինչու են նրանք ծեծի ենթարկել Վահե Ավետյանին և մյուսներին։ Այստեղ ուրիշ հարց կա, որ մենք էլի հստակ դնում ենք մեր առաջ, մինչև օրս մենք չենք լսել, որ Ռուբեն Հայրապետյանի թիկնազորի պետը, հա, ծառայության պետը և անվտանգության ծառայության պետը հարցաքնված լինեն, ներկայացնում են նախաքննության շահեցելով գաղտնի բան չեն ասում, բայց կարծում եմ շատ կարևոր, շատ հստակ երկու անձինք են, եթե նույն մարդը չէ գլխավորում այդ երկու, այսինքն առանց նրա թույլտվության, առանց նրա տեղեկնելու, ես վստահ եմ, որ որևիցե գործողություն այնտեղ չէ լինելու։ Դրա համար մենք վստահություն չի ներշնչում, ասում են, որ ինչ կապ ունի, ինչ կտա այս գործին Ռուբեն Հայրապետյանի մանդատից հրաժարվելը, դա ոչինչ չի փոխի, ինչ է կարծում, դա անհրաժեշտություն է թե ոչ։ Ես չեմ ուզում մեկնաբանել որոշ հանրապետականների, ես ասում եմ, որ Ռուբեն Հայրապետյանը պետք է, ոչ թե պետք է իր բարի կամքի դրսևորմամբ ինքը հրաժարվեր, այլ դատախազության դատախազը պետք է մտներ։ Այդ ինչ է կարծում, Սերժ Սարգսյանի մոտ այցելեց և նա հայտարարեց հրաժարվեց մանդատից, Սերժ Սարգսյանն է որոշել, որ նա պետք է այլևս պատգամավոր չէ լինի։ Կարելի է ենթադրել, դուք հիշեք Պուրակի դեպքը, երբ Սերժ Սարգսյանը եկավ և քաղաքացիների օրինական պահանջը կատարելու փոխարեն ասեց տարոն ապամոնտաժը գեղեցիկ չի, հա, սա կարծում եմ այդ շարքից է, ու մենք այդ շարքերը չենք ընդունում, բոյկոտում ենք այդ շարքերը, սա հստակ պահանջ է, մենք որպես քաղաքացիներ ասում ենք, որ այլևս պետք է ոչ, ասենք բոլորս միասին ամենաթողությանը, անպատժելիությանը, և ինքներս ձեզ հույս ներշնչում է, որ Սերժ Սարգսյանը իսկապես հետամուտ կլինի, որպեսզի մեղավորները պատժվեն, թե միայն սրանով կավարտվի։ Ես կարծում եմ, որ նախ եւ առաջ հետամուտ պետք է լինեն քնչական մարմնում, դատախազությունում և վերջում նոր Սերժ Սարգսյանը, իսկ մենք պահանջելու ենք մինչև վերջ, թող որոշեն, թե ինչպես են դուրս գալու այս ծանր իրավիճակից, Ռուբեն Հայրապետյանի, ամեն դեպքում Ռուբեն Հայրապետյանի մանդատի վայր դնելով նրանք այս վիճակից դուրս չեն գալիս։ Հիմա փորձում են ներկայացնել, որ այս քաղաքացիական խումբը իրենց պատվերն է կատարում, հա, տարբեր
մամուլով են շրջանառում, հա, ես ասում եմ, որ մենք բեմադրություններ չենք հավատում, մենք կարող ենք ուղղակի ծապ տալ կամ մեջքով կանգնել այդ բեմադրությանը, բայց մենք ունենք հստակ պահանջ ու հասնելու ենք մեր առջև դրած այդ հստակ պահանջին։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու և մեր հարցերին պատասխանելու համար։ Ձեզ շնորհակալություն։